Երբ Չուհի Սիլվա Հակոբյանն Instagram-ի էջում լուսանկարեր հապարակել, որ ինքից գրել է. Իմ պստլո Սառան։ Հիշեցնենք, որ Երկչուհու երկրորդ դուստրը լույս աշխարհը եկել սեպտեմբերի 17-ին։ Սիլվա Հակոբյանը նորածին դստել լուսանկարինքից գրել էր հետևյալը. Երկար էի մտածում, կիսվել ձեզ հետ այսօրվա իմ երջանկությամբ, թե ոչ, բայց հասկացա, որ պետք է կիսվել ու թշնամուն ևս մեկ անգամ ապացուցել, որ մենք եղել ենք կանք ու կշատանանք։ Բարով ես եկել լույս աշխարհ, իմ Սառա։ Թող քո ու մեր հրաշք մանուկների ծնունդով խաղաղություն, սեր ու միասնություն տիրի իմ Հայաստան աշխարհում, գրել էր Երկչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։